Erdoğan-ը լուրջ ծրագրեր ունի Հայաստանի հետ կապված։ Շոկային մանրամասներ են բացահայտվել։ Այս պահին Հայաստանի եւ Թուրքիայի միջև բանակցություններ չեն ընթանում։ ՀՀԱԳ-ն այս պահին Հայաստանի եւ Թուրքիայի միջև հարաբերությունների կարգավորման նպատակով բանակցություններ չեն ընթանում։ Այս մասին այսօր սեպտեմբերի 13-ին Civilnet-ի հետ զրույցում ասաց Հայաստանի արտաքին գործերի նախարարության խոսնակ Վահան Հովանիսյանը։ Հայաստանի եւ Թուրքիայի դիվանագետների միջև շփումը սահմանափակվում են միջազգային օրակարգի տարբեր հարցերի շուրջ բազմակողմ ձևաչափով քննարկումների բանակցությամբ, նշեց ԱԳՆ խոսնակը։ Հայաստանի եւ Թուրքիայի ղեկավարները վերջին շրջանում հրապարակայնորեն հայտարարում են, որ հարաբերությունները կարգավորելու պատրաստակամության մասին։ Օգոստոսի 26-ին Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանն ասել էր, թե Ղարաբաղի անվերջին պատերազմից հետո տարածաշրջանի խաղաղության համար առաջընթացի նոր հնարավորություններ են ստեղծվել, եւ այդ ուղղությամբ Հայաստանի դրական քայլերի պարագայում Թուրքիան համարժեք կարձագանքի։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարության օգոստոսի նիստում հայտարարել էր, որ Թուրքիայի կողմից որոշակի դրական հրապարակային ազդակներ կան։ Փաշինյանն ասել էր, որ դրական ազդակներին Հայաստանը դրական ազդակներով կպատասխանի։ «Մենք պատրաստ ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու խոսակցությանը»։ Փաշինյան կառավարության այսօրվա սեպտեմբերի 8-ին իսկ սկզբում վարչապետ Նիկոլ Փաշինյանն անդրադարձել է սահմանակից պետությունների հետ հարաբերությունների խորացմանն ու կարգավորման հնարավորություններին։ Օգոստոսի 24-ին ազգային ժողովում կառավարության գործունեության հնգամիա ծրագիրը ներկայացնելիս ևս արձանագրեցի, որ սահմանակից երկրների հետ հարաբերությունների խորացումը կամ կարգավորումը կառավարության արտաքին քաղաքականության կարևոր ուղղություններից է լինելու, և սա արձանագրված է ազգային ժողովի կողմից ընդունված ծրագրում, և այդ ծրագրի իրագործումը ահադարձել է աշխատանքային օրակարգ մեզ համար, ասել է նա։ Հյուսիսային և հարավային հարևանների հետ հաղորդակցության ուղիների կարևորությունը։ Փաշինյանը նշել է, որ վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո արդեն հասցրել է այցելել Իրան, այսօր էլ մեկնում է Վրաստան։ Նրա խոսքով թե Իրանի, թե Վրաստանի հետ քննարկումների օրակարգում էական դեր է խաղում տարածաշրջանային կոմունիկացիաների զարգացման թեման։ Այս համատեքստում կարևոր են հյուսիս-արև նախագիծը, որն Իրանի հետ մեր սահմանը կապում է Վրաստանի հետ մեր սահմանին։ Մեզ համար չափազանց կարևոր է նաև երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության և Իրանի հետ։ Տարածաշրջանի ապաշրջափակման եռակողմ խմբի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին երկաթուղային կապի խնդիրը լուծելու համար Հայաստան-Ռուսաստան-Ադրբեջան եռակողմ ձևաչափով քննարկում են կոմունիկացիային վերաբացման հարցը։ «Այստեղ մենք վճռական ջանքեր չենք գործադրել կոնկրետ արդյունքների համար, գիտակցելով իհարկե, որ Ադրբեջանն էլ իր հերթին ակնկալում է հաղորդակցություն ստանալ իր արևմտյան շրջանների և Նախիջևանի միջև», ասել է Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը հայտնել է, որ Հայաստանը տրամադրված է վերականգնել Ադրբաջանի հետ խաղաղ գործընթացը։ ԵԱՀԿ Միսկի խմբի համանախագահության շրջանակներում նա կարևորել է նաև Ադրբաջանի հետ սահմանազատում և սահմանագծում իրականացնելու օրակարգը։ Հյուսիսային և հարավային հարևանների հետ հաղորդակցության ուղիների կարևորությունը։ Փաշինյանը նշել է, որ վարչապետի պաշտոնու վերանշանակվելուց հետո արդեն հասցրել է այցելել Իրան, այսօր էլ մեկնում է Վրաստան։ Նրա խոսքով թե Իրանի, թե Վրաստանի հետ քննարկումներ նորակարգում դրական դեր են խաղում տարածաշրջանային կոմունիկացիաների զարգացման թեման։ Այս համատեքստում կարևորում եմ հյուսիս-հարավ նախագիծը, որը Իրանի հետ մեր սահմանը կապում է Վրաստանի հետ մեր սահմանին։ Մեզ համար չափազանց կարևոր է նաև երկաթուղային կապի հաստատումը Ռուսաստանի Դաշնության հետ»։ Տարածաշրջանի ապաշրջափակման եռակողմ խմբի Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին. Հայ-թուրքական հարաբերություններ. Ինչ վերաբերվում է Հայաստան-Թուրքիա հարաբերություններին և Թուրքիայի նախագահի վերջին հայտարարություններին, Փաշինյանը նշել է. «Թուրքիայի նախագահի հայտարարություններում մենք տեսնում ենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունները կարգավորելու, հայ-թուրքական երկաթուղին և ճանապարհները վերագործարկելու մասին խոսելու հնարավորության, և մենք պատրաստ ենք նման խոսակցության, որը վերը նկարագրված ֆոնին կարող է ավելի լայն համատեքստում ստանալ»։ Մեծ հաշվով խոսքը մեր տարածաշրջանն արևելքն արևմուտքին հյուսիս հարավին կապող խաչմերուկ դարձնելու մասին է։ Ուրախությամբ պետք է արձանագրեմ, որ այս գործընթացին ակտիվորեն աջակցելու հրապարակային պատրաստակամություն է ցուցաբերել Ռուսաստանը։ Եվրամիությունը, Ֆրանսիան և Միացյալ Նահանգները նույնպես հետաքրքրված են այս գործընթացով, իսկ Չինաստանի և Հնդկաստանի շահագրգռվածությունը կոմունիկացիոն նախագծերի զարգացման ուղղությամբ հայտնի է։
Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում ձեր ուշադրությանը շատ կարևոր։ Նախիջևանում ադրբեջանցները մեծ բողոք են բարձրացրել և տեղի իշխանություններին են դիմել հետևյալ խնդրով։ Նրանք նկատել են, որ Թուրքիայի քաղաքացիները Նախիջևանում գնում են տներ և շատ մեծ մասշտաբի է հասել տների ձեռքբերումը Թուրքիայի քաղաքացիների կողմից, և իրենք մտածում են, որ սա արվում է հատուկ Թուրքիայի իշխանությունների կողմից կազմակերպված է, որպեսզի Նախիջևանում այլևս ադրբեջանցի բնակչություն չմնա, մեծամասամբ լինեն թուրքեր, և այդ ձևով Նախիջևանը շուտապույտ անցնի Թուրքիայի վերահսկողության տակ։ Նախիջևանը գնում են, այսպես ասած, թուրքերը։ Նախիջևանում ապրող ադրբեջանցների համար մեծ խնդիր կա, նրանք կտրված են Ադրբեջանից, և Ադրբեջան մեկնելու համար նրանց պետք է ինքնաթիռ։ Շատերը կցանկանան իրենց տները վաճառել և տեղափոխվել Բաքու ապրելու համար, և թուրքերը բավականին մեծ գումարներ են առաջարկում շուկայականից ավելի բարձր, դրա համար էլ լայնամասշտաբ սկսել է վաճառք, որը մեծ վտանգ կարող է հանդիսանալ Նախիջևանի համար։ Այսպիսով Նախիջևանը կարող է մի քանի տարի հետո ամբողջովին բնակեցված լինի թուրքերով և դուրս գա Ադրբեջանի կազմից։ Նույն խնդիրը պետք է նաև Հայաստանը դիտարկի, և Հայաստանի ներսում չպետք է տներ ու բնակարաններ վաճառել օտար կասկածելի ազգերին, որոնք կարող են փոխկապակցված լինել թուրքերի հետ։ Վերջին շրջանում տարածվում են տեղեկություններ, որ Հայաստանում տներ են վաճառում բավականին կասկածելի մարդկանց, որոնք հնարավոր է որ լինեն երկխաղաղացի, օրինակ Պարսկաստանի և Թուրքիայի քաղաքացի, Արաբական Միացյալ Էմիրությունների և Թուրքիայի քաղաքացի, որոնք բնակարան և տներ են գնում Հայաստանի Հանրապետությունում բավականին բարձր գներ վճարելով դրանց համար։ Թուրքիան չի ցանկանում Նախիջևանի հարցը լուծել վատ ճանապարհով, որով կարող է լինել Բաքու Ադրբեջանի և Թուրքիայի միջև։ Թուրքիան այդ հարցը կլուծի ավելի մեղմ և ավելի դաժան տարբերակով, դա կլինի գեղեցիկ ձևով Նախիջևանի հրատապ ձեռքբերումը։ Նախիջևանը կլինի միանգամից դատարկված, այնտեղ չեն լինի ադրբեջանցիներ, և ադրբեջանական զինված ուժերը ստիպված է լինելու Նախիջևանից դուրս գալ, այն հանձնելով Թուրքիայի վերահսկողությանը։ Սա նաև կարող է Թուրքիայի և Ադրբեջանի իշխանությունների միջև պայմանավորվածություն եղած լինի, քանի որ Ադրբեջանը իր ժողովրդին համոզել է, որ իրենք Թուրքիային Նախիջևան չունեն տալու, բայց Թուրքիային էլ չեն կարող նաև մերժել։ Երկու դեպքում էլ Ադրբեջանը ընտրություն չուներ, իսկ սա ոսկե միջինն է, որ Ադրբեջանի իշխանությունը և Նախիջևանը կտա Թուրքիային, և իր ժողովրդին կհամոզի, թե այնտեղ ապրում էին թուրքեր, և իմաստ չկար այդ հողը պահելու, պետք է ժողովուրդը որոշի, թե որտեղ է ուզում ինքը ապրել, Թուրքիայում թե Ադրբեջանում։ Բնականաբար այդտեղ կընտրվի որպես Թուրքիայի մաս Նախիջևան։